Իսկ մեր երիտասարդ տանկիստներից մեկի, Սարի Բեկյանների ընտանիքում անսահման ուրախություն է, ընտանիքի որդին ողջ և առողջ վերադարձել է բանակից։ Աշոտի ծառայության կիզակետը ապրիլյան քարորյա պատերազմն էր, հրետանավորը հարյուրավոր հայ երիտասարդների պես պատվով է կատարել զինվորական պարտքն ու հիմա պատերազմի ծանր օրերին իր արածով որքան էլ որ հպարտանա, նա խնդրում է չխոսել։ Նրա փոխարեն առավել խոսուն են ստացած պարգևները։ Աշոտ Սարիբեկյանն արդեն մի քանի օր է զորացրվել է բանակից։ Ամիսներ շարունակ երազում էր այս ազատ ու անհոգ օրերի մասին, թե երբ կվերադառնա հարազատ օջախ ծնողների, հարազատների ու ընկերների մոտ։ Վերադարձել է, սակայն զգում է, որ ինչ որ կարևոր ու թանկ բան մնացել է այնտեղ, Մատաղիսյան դիրքերում, որը հերուսաբար պաշտպանեցին ընկերներով և որտեղ ընկան նաև իր զինակից ընկերներից մի քանիսը։ Տանկիստ Աշոտը ահավոր այդ օրերի իրադարձությունների մասին հիմա ժպիտով է պատմում։ Ուսումնավարժական պարապմունքների են, երբ տագնապի կանչով ուսումնական առաջադրանքները վերացվեցին մարտական առաջադրանքի։ Մենք խփել ենք 3 տանկ, 2 մարտական ՀՄՀՄ, իմ տակն է խփել են ընթացքում, չեմ ուզում հիշեմ վերապրեմ այդ պայրը։ Խփված տանկից կարողացան անվնաս դուրս գալ և հասնել զինակիցներին։ Հիմա տան ամենապատվավոր տեղում այն համազգեստն է, որը թեժ մարտերի օրերին կրել է Աշոտը, մի տարբերությամբ, որ նրա կուրսքն արդեն զարդարում են պետական պարգևները։ Որոշեցի, որ ես համազգեստը պահելու եմ մինչև իմ կյանքի վեր։ Պարգևատրվել եմ վարգին ներդե մեդալով, մեկ է ծովակալի սակում, մեկ է արության մետով նախագահի կոմից։ Ծառայության բոլոր տարիները դժվար եղել մոր Կարինեի համար։ Ականջը միշտ հեռախոսազանգի, սակայն խոսք չի կարողանում գտնել ապրիլյան օրերի իր զգացումները նկարագրելու համար։ Հիմա համոզված է, որ ծանր այդ օրերը կարողացավ հաղթարել միայն ամենօրյա աղոթքների շնորհիվ, որ իրանց էլ եղավ նաև Աշոտի բաղձալի հեռախոսազանգը։ Մեծ հպարտություն զգացի, երբ ինքը զանգահարեց տուն, ասաց, «Մամ, ես պարգևատրվել եմ նախագահի կողմից»։ Այն ամենայնիվ այդ մետալները շատ հպարտություն պարգևեց։ Մի քանի օրից ծառայության է մեկնում նաև Աշոտի կրտսեր եղբայրը Արամը, որը պատանեկան ամոթխածությամբ խուսափում է նկարահանվել։ Աշոտը շատ բան չունի ասելու եղբորը, երբ ինքն էր մեկնում, մտքով անգամ չէր անցնում, որ ակտիվ մասնակիցը կլինի մարտական գործողությունների։ Հիմա պետք է ամեն ինչի պատրաստ լինել, պատրաստ թե հոգեբանորեն և թե մարտական պատրաստվածությամբ։ Կմաղթեմ, որ մեր զինվորները լինեն միշտ քաջ, յուրացնեն բոլոր զինվորական իրենց կարողությունները, ամեն մեկ իր ազգին տիրապետի այնպես ինչ որպես ոնց պետք է, ու դրանից հետո ինձ թվում է ոչ մի խնդիր չի ունենա։ Ռաչապապինյան, Լիլիթ Յուլչյան, Առաջին ալիք։